Հասեմ նաև անդրադառնալ Վալոդիմիր Նախկին խորհրդականի իր Telegram-ն էջում շատ վտանգավոր իրականում գրառում էր արել այն մասին, որ Ֆրանսիան, ՆԱՏՕ-ն հայ զինվորներին պատրաստում են Ուկրաինայի դեմ պատերազմի։ Սա իրապես վտանգավոր այսպեսի հայտարարությունը, հաշվառելով նաև ինչ-որ կորած մարդ չի նման բան գրում, ես մասով ձեր ասելիք։ Դե ես ինքս եւ ֆանից արդեն հիշում եմ բավականին բաղացվանից, հենց այս տաղավարից ասել եմ դրա մասին, որ եթե այսպես շարունակվի, ապա չզարմանանք, որ հայ զինվորականները հայտնվեն ռուս զինվորների դեմ պատերազմում։ Այսինքն Ռուսաստանի դեմ պատերազմում հայտնվեն հայ սպաները, հայ զինվորները։ Զարմանալու չէ, որտեղ արագությունը ՆԱՏՕ-ն չի ուզում ինքը պատերազմել Ռուսաստանի դեմ։ Ասում եմ, ես ինչի պատերազմեմ ռուսների դեմ, եթե թող ուրիշ ժողովուրդները անեն։ Գիտեք ինչի՞, որտեղ Ֆրանսիան պատվից ցածր է համարում, պատվից ցածր։ Նախ առաջինը, եթե օրինակ Արցախի մասին խոսենք, պատվից ցածր է համարում, որ ինքը գար Արցախի մեր հայրենակիցների անվտանգությունը պահել ռուսների փոխարեն։ Կես մեր հայրը ովքեր են, դրանք գաղութատիրական պետություններ են։ Իրենք ասում են հայ հողը, որ ես գամ իմ զինվորը գա, ասենք ֆրանսիացի զինվորը, հայի համար իր կյանքը վտանգի։ Հայ ռուսը դեռ չի մտածում Ռուսաստանը։ Ասում են իմ զինվորը կգա, դա կանի, պետք կնի զոհվի էլ։ Տեսանք չէ՞, զոհվեցին ռուս սպաները Լեռնային Ղարաբաղում։ Զոհվեցին։ Արևմուտքը այդպես չի մտածում, որտեղ մյուս ժողովուրդները արևմուտքի համար երրորդ սորտի ժողովուրդներ են։ Հետո ոչ ամերիկացին, ոչ անգլիացին, ոչ ֆրանսիացին, իրենք իրենց պատվից ցածր են համարում գալ հայի համար արուն թափել, կամ արունը չթափել, գալ հայի համար իրենց կյանքը վտանգել, կամ մի քերծված գոնե որ չլինի, այդը չեն ուզում, գոնե մի քերծվածքի համար, եթե տենց վտանգ կա, որ մի կարող է ձերը քերծվի, մի ունքը վնասվի, աչքը վնասվի, որ դրա համար գան հայերի համար արուն թափեն, կամ ինչ-որ վտանգեն իրենց առողջությունը և կյանքը։ Առավել ևս, ՆԱՏՕ-ն ասում է, ես չեմ ուզում Ռուսաստանի դեմ պատերազմը, որովհետև գիտի այդ պատերազմը հաղթող չի լինելու։ Նույնիսկ ընդհակառակ իրենք պարտվելու են, որովհետև բանը հասնելու է միջուկային արճակատման, ՆԱՏՕ-ն էլ ասելու է, դե քանի որպեսզի ես չոչնչանա, պատգնալու են, պայմանավորվելու են։ Դրա համար ասում է, ես ոչ թե ես Ռուսաստանի հետ պատերազմ, իմ զինվորը գա պատերազմի, այլ թող ուկրաինացիները գնան ռուսների դեմ պատերազմեն, հայերը գնան, վրացիները գնան, ադրբեջանցիները թող գնան, ղազախների ձեռքով կանեմ։ Դրա համար իրենք նախապատրաստում են Ռուսաստանի շուրջ տարբեր պետությունների ժողովուրդներին, որ նրանք մոտիվացվեն, որ պայմաններ է ստեղծում, որ վաղը միսուր այդ ժողովուրդներին, ասենք ենթադրենք հայ սպաներին և զինվորներին, օգտագործի Ռուսաստանի դեմ պատերազմը։ 100 տարի առաջ Մեծ Բրիտանիան էր դա անում, փորձում էր ստեղծել, ուրեմն Հայաստան, Վրաստան, Ադրբեջանից միացյալ զորախումբ Ռուսաստանի դեմ պատերազմելու համար։ Հիմա էլ նույն բանը փորձում են անել, Ուկրաինայով անում են, հիմա էլ Հայաստանը փորձում են, վաղը Ղազախստանով կփորձեն անել։ Այնպես որ այդ Վալոդիմիր Նախկին խորհրդականի ասացը իրականությունից հեռու չի։ Այդպես է լինելու է, իհարկե, եթե Հայաստանը շարունակի այսօրվա ճանապարհը իր ուղին։ Ոչ մեկ թող չզարմանա, որ հայ սպաները գնան զոհվեն հանուն ԱՄՆ և ՆԱՏՕ-ի շահերի ռուսների դեմ պատերազմը։ Ոչ իրենց հայրենիքի է համար պատերազմ, այլ հանուն ԱՄՆ շահերի։ Մի քանի ամիս առաջ Ռուսաստանի Ուկրաինայի պաշտպանության նախարարը ասել էր, որ մենք այս պատերազմում ենք ռուսների դեմ ՆԱՏՕ-ի շահերից ելնելով, որպեսզի ամերիկյան դեմոկրատիան աշխարհում իշխի։ Ուկրաինան են ասում, Ուկրաինայի պաշտպանության նախարարը։ Այնպես որ հեռու չի այդ օրը, եթե ես Հայաստան այսօրվա ճանապարհով գնամ, որ հայ սպաներն ու զինվորները կգնան Ռուսաստանի դեմ պատերազմով, Ուկրաինայի տարածքում, այլ տեղերում, իհարկե անելու են։ Բարեմուտքի համար մենք երրորդ սորտի ժողովուրդներ ենք, իրանց համար ինչ պրոբլեմա ուկրաինացի հայի զոհաբերել
իր ճշտամիներն են պատերազմում։ Հայաստան չէ, այն որ Ռուսաստանի դեմ պատերազմներն ու միջև վերջին Ուկրաինացին, հիմա արդեն միջև վերջին։ Հայ, ղազախ, վրացի, ադրբեջանցի, բոլորով իրենք պատերազմելու են։ Բայց դրան չի հասնելու, իրենք չեն հասնելու դրան, որտեղ Ռուսաստանը արդեն Ռուսաստանի նախագահի շուտերով 2 օր առաջ արդեն պաշտոնապես ասաց, որ ես բարձրացրել եմ արեմության գաղութատիրության դեմ ազգային ազատագրական պայքար։ Ռուսաստանի նախագահը երբեք այդ բառը չէր օգտագործել իր իշխանության գալուց հետո։ Հիմա օֆիցիալ ասաց, ես այդ դրոշը բարձրացրել եմ այն պետությունները, որոնք ևս ուզում են ազատագրվել, որ ուզում են սուվերեն ինքնիշխան տնտեսություն ունենալ, ուզում են իրենց ազգային ինքնությունը պահպանել, ազգային ավանդույթները պահպանել, ավանդական ընտանիքը պահպանել, զոհ չգնալ այլ պետությունների շահերին, թող ես պատրաստ եմ իրենց էլ օգնել։ Եվ ասեց, Ռուսաստանը պայքարում է ոչ միայն իր անկախության և ազատության, այլ նաև մյուս բոլոր ժողովուրդների։ Հետևաբար այն ժողովուրդները, այն քաղաքական էլիտաները, որոնք սրանից հետևություն կանեն և կլծվեն այդ ազգային ազատագրական պայքարի մեջ, որի օբյեկտիվ առաջնորդը Ռուսաստանն է, Բուրկինա Ֆասոն չի, Ռուսաստանն է, ուրեմն իրենք շահող դուրս կգան, ովքեր որ չեն կարողանա այդ պահը բռնացնել և ճիշտ հետևություններ անել, իրենք կտուժեն և կկորցնեն։ Մարիա Զախարովայի բրիֆինգն էր, կուզեմ այս երկու հարցին անդրադառնալ։ Զախարովան ասաց, պետք չէ շտապել, սպասենք Սանկտ Պետերբուրգում սպասող ԱԲՀ երկրների գագաթաժողովի Նիկոլ Փաշինյանի մասնակցությանը, նախ կուզեմ սրան անդրադառնալ, և երկրորդը, ոչ ենք անում Իսրայելին արդար լուծում ապահովել Երուսաղեմի 5 քաղաքում գտնվող հայկական պարտեզների շուրջ կոնֆլիկտի։ Խնդրեմ, այսինքն որտեղ արևմուտքի մատը խառնվում է, այնտեղ միշտ կա կոնֆլիկտ, և ոչ մի կոնֆլիկտ չի լուծվում։ Նույն Իսրայելա-Պաղեստինյան հակամարտությունը արևմուտքը կարող էր շատ շուտ այդ կոնֆլիկտը վերջնականապես լուծել, չեն լուծել։ Հիմա քանի որ Ռուսաստանը ինքն իրեն արդեն նախագահի շուրթերով հայտարել է, որ մենք պայքարում ենք ոչ միայն մեր ազատության համար, այլ նաև աշխարհի ազատության համար, մյուս ժողովուրդների, հետևաբար Ռուսաստանը այս համատեքստում արձագանքում է նաև Իսրայելում հայերի կրոնական իրավունքների ոտնահարման վերաբերան, այսինքն ավանդական կրոնների, որոնք աշխարհում կան, որտեղ որ այդ կրոնների իրավունքները և հետևորդների, այդ կրոնների հետևորդների իրավունքները խախտվում են, Ռուսաստանը այո սկսի արձագանքել արդեն, որտեղ ինքը իրեն հայտարել է արդեն աշխարհի ազատագրման դրոշակակիրը, Ռուսաստանի նախագահն է 2 օր առաջ հայտարարեց։ Հիմա ինչ վերաբերվում է Փաշինյանի մասնակցության այդ ԵԱՏՄ նիստին, տեսնում ենք Լարսում այդ բեռնատարները, որ կանգնած են, ուրեմն ինչ Ռուսաստանը իմ ընկալմամբ և հետևելու պրոցեսներ, ինչ ուղղությամբ է գնում, ասում է, ես մյուսների հետ համագործակցելու եմ և հարաբերվելու եմ փոխադարձության սկզբունքի հիման վրա, դուք ինձ լավ բան կանեք, ես ձեզ փոխադարձաբար կպատասխանեմ, կարող եմ 2 անգամ էլ ավելի լավ շատ անեմ։ Հիշում եք այդ վերջերս, որ պետդուման չընդունեց հայ բարորդների բարորդական իրավունքները ճանաչելու օրինագիծը, ինչի չընդունեց, ասաց, որովհետև Հայաստանի ազգային ժողովը խոստացել էր, որ ռուսաց լեզվին կտա կարգավիճակ, օրենքով չտվեց, մենք էլ ես չենք տալիս, դա հակահայկական քայլ չի, ցանկացած այլ պետություն Ռուսաստանի դեմ նման քայլ արի, ինքը կպատասխանի փոխադարձությամբ։ Հետևաբար ինչ վերաբերվում է Լարսում, որ կանգնում են, ուրեմն ասեմ ձեզ, որ տարիներ շարունակ 2013-2014 թվականից սկսած էլ մեր ապրանքները, որ դուրս են հանվել Ռուսաստան, իրենք մեղմ ասած չեն համապատասխանել անվտանգության կանոններին, ռուսական օրենքներին, ստանդարտներին չեն համապատասխանել շատ դեպքերում, բայց Ռուսաստանը քաղաքական որոշում է կայացրել, ասել է մեր դաշնակիցն է, որպեսզի այդ պետության ֆերմերները, գործարարները չտուժեն, բյուջեն լցվի, մենք քաղաքական որոշում ենք կայացնում և աչք են փակել այդ խախտումների վրա։ Դե հիմա էլ ըստ երևույթի Ռուսաստանը ոչ թե ինչ-որ հատուկ քայլեր է անում, այլ Ռուսաստանը սկսում է գործել օբյեկտիվ, օբյեկտիվ է սկսում գործել, եթե առաջ աչք էր փակում, հիմա էլ սկսի չփակել ինչ-որ հարցերի շուրջ։ Դրա համար եթե Փաշինյանը մտածում է, որ
հապկի դեմ է sense քարերով, չգիտեմ, հակառուսական իշխանության կողմից ֆինանսավորվող հակառուսական ակցիաներով, քարոշությամբ, կարող ասենք շարունակել, բայց օգտվել ԵԱՏՄ-ի բոլոր հնարավորություններից եւ առավելություններից, չարաչար սխալվում է։ Այո, միանգամից չեն ասի վեշերը փասապուսակը հավաքի ստեղից ռադեղի։ Բայց աստիճանաբար փասապուսակը հավաքել։ Չէ, փոխադարձության սկզբունքով կասի դու սա չես անում, ես էլ սա չեմ անում։ Աչքը, աչքի փակի այլևս, այն խախտումներ դեմ որ կան։ Դա մարդ թող հետևից։ Քո ինչ խելքով արեք, Հարությունյանը Նիկոլ Փաշինյանի իմացության նման գրառն անում։ Ինչ է արել։ Այդ որ Արայք Հարությունյան աշխատակազմի ղեկավարը ասում է Լարսի փակվելը մեր համար որևէ խոչընդոտ չի կարող առաջացնել, մոտավորապես որևէ Լարսի անցագետ փակելը մեր վրա չի ազդի, եթե Հայաստանի բիզնեսը նոր շուկաներ գտնի արտահանում արտասահմանում ապրող մեր հայրենակիցների տոնական և ոչ տոնական սեղանների։ Դե հիմա թող փորձեն այն ապրանքները, որ հանում էին Ռուսաստան, թող փորձեն այդ ապրանքները հանեն Եվրոպա։ Անեն ստանդարտներ գլխներին կդնեն, որ միլիարդներ պետք է ծախսես, որ քո գործարանները փոխես այդ ստանդարտներով։ Էլ չեմ ասում, փոխես էլ չեն ընդունի։ Որտեւ եթե իրանք իրանց կորպորացիաները ունեն, իրանց ֆիրմաները, որոնք իրենց ապրանքը Եվրոպային սպառում են, Հայաստանի ապրանքը ինչի՞ պետք է տանեն Եվրոպա։ Կարո՞ղ է իրանք իրենց արտադրողին թողեն, Հայաստանի արտադրողին պետք է օգնեն։ Իհարկե ոչ։ Ռուսաստանը Հայաստանի արտադրողին օգնում է ոչ միայն նրա համար, որ ոչ թե նրա համար ավելի շատ, որ ինքը չէր կարող այդ ամեն ինչ արտադրել, այլ ուղղակի ասել իմ դաշնակից ժողովուրդն է վատ վիճակում, շտամիներով շրջապատված, բյուջեն դժվար է լցնում, օգնում է այս մարդիկ, այս ժողովուրդը դիմանան սոցիալ տնտեսական վիճակը գոնե նորմալ վիճակում, շատ թե քիչ նորմալ վիճակում, պայը միջև որ այս արևմուտքի հետ հարաբերություններում տեսնեմ ինչ արվում։ Հիմա որ Ռուսաստանը տարիներ առաջ սկսեր կիրառել իր ստանդարտները մեր ապրանքների նկատմամբ, ոչ մի ապրանքը կարող չի մտնել Ռուսաստանը, որտեվ իր նորմերին չէր համապատասխանում։ Իսկ Եվրամիությունը նույնիսկ ամենալավ ստանդարտներով սարքեր քեզ չի ընդունի, որտեվ ինքը իր արտադրողի համար մտածում, Հայաստանի արտադրողի համար ինչի՞ պետք է մտածի, ինչ շահ ունի։ Դե թող փորձեն անեն, Արայք Հարությունյանը երևի, չգիտեմ, կամ իր նման մտածողները երևի կաբինետներում այնքան են ծխել, ուղեղները չորացրել, չեն տարբերում։ Էլ չեմ ասում, որ Հայաստանում եթե բիզնեսմենը ուզում է գնա վարկ վերցնի, այդ վարկը ինքը վերցնում է 10-15% տարեկան, ինքը չի կարող մրցակցել եվրոպական նման ընկերության հետ, որը այդ վարկը վերցնում է 2-3%։ Արդեն այժմ թանկ վարկեր լինելու պատճառով Հայաստանի բիզնեսը չի կարող դրա հետ մրցակցել։ Դրա համար թող հեքիաթներ չպատմեն, այդ ժողովուրդները հեքիաթներով չկերակրեն։ Mm-hmm.